կդառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, ես Անժելա Թովմասյանն եմ, մենք խոսում ենք հայելու հակառակ կողմից։ Շատ կարճ ժամանակ է անցել, երբես խոսեցի նախագահ Արմեն Սարգսյանի մասին, բայց քանի որ վերջում փուլում ժամանակահատվածում նկատելի է, որ Արմեն Սարգսյանը ակտիվացել է, հարկամարեցի մեկ անգամ եւս խոսել նրա մասին եւ հատկապես նրա հայտարարության մասին։ Հայտարարություններ տարածել 2 օր առաջ Արմեն Սարգսյանը, որ ստեղծված իրավիճակում Նիկոլ Փաշինյանի հրաժարականն ու արտահերթ ընտրությունների անհրաժեշտություն կա, մի շարք քաղաքական որոշ շրջանակներ արձագանքեցին, ոմանք համաձայն էին այս կարծիքի հետ, իհարկե շատ քիչ ուժեր ոմանք քննադատեցին, բայց մեծ մասը կարելի ասել անտեսեցին եւ ինչու ոչ կարելի ասել արհամարեցին եւ անցան, ինչու կարելի է հասկանալ, նախ նրանք ողջունողները կարծեմ 2 ուժեր ընդամենը դեմոկրատական կուսակցությունը եւ նաեւ ժառանգությունը դե այս 2 ուժի քաղաքական դերակատարման մասին վերջին ժամանակահատվածում չեմ ուզում խոսել, նշեցի, որպեսզի հասկանանք, թե ընդհանրապես ինչ ազդեցություն է ունենում կամ ինչ արձագանք է ստանում նախագահ Արմեն Սարգսյանի խոսքը քաղաքական դաշտում։ Ինչևէ, Արմեն Սարգսյանի այս հայտարարությունը ուշագրավ էր մի քանի տեսանկյունից, դե գիտենք, որ Նիկոլ Փաշինյանը եւ այսօրվա իշխանությունը ունի ֆեյքերի մեծ բանակ, անգամ կարելի ասել, որ այնտեղ վերածվել է ինստիտուտի, որովհետեւ շատ կոնկրետ հրահանգավորվում է, եթե այս անձի դեմ, այս հայտարարության դեմ, այս երևույթի դեմ, այս իրողության դեմ եւ այլն, թիրախավորում են եւ սկսում են հարձակվել։ Առաջին տպավորությունը այնպեսին է, որ եթե Արմեն Սարգսյանը խոսեց, նկատեցինք, որ որևէ հարձակում Նիկոլ Փաշինյանի կամ այսօրվա իշխանության կողմից այդպիսի բան առանձնապես մեծ թափով չեղավ, 1-2 պատգամավորներ խոսեցին դրա մասին, կարելի էր կարծել, որ սա չի բացառվում, որ պայմանավորված է Նիկոլ Փաշինյանի հետ, Նիկոլ Փաշինյանը այն, որ Նիկոլ Փաշինյանի շատ կարճ ժամանակ է մնացել, որ նա կհեռանա իշխանությունից կամ կհեռացնեն իշխանությունից, անգամ այնքան անհետաքրքիր է դարձել Նիկոլ Փաշինյանի կերպարը, որ հարկ չեմ համարում ընդհանրապես խոսել նրա մասին, կամ պայմանավորվում են ինչ կերպ, ինչ որ գտնել մի նոր կառավարություն կազմել, նրանց միջոցով փորձել երկարաձգել իշխանությունը, նոր ընտրություններ կազմակերպել, ինչու ոչ նաև սրանով իմ քայլը գա նորից մնա իշխանության, առաջին տպավորությունն այն էր, բայց տեսնելով, թե Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես հիմա ինչ դերում դիրքում է եւ ինչպիսի արձագանքներ կան, պարզ է դառնում, որ իսկապես նրա օրերը հաշված են եւ գրեթե չի մնացել մի երկիր, մի ուժ, մի կառույց, որ աջակցի Նիկոլ Փաշինյանին եւ բոլորը դա գիտակցում են, որ ինչպես ասում են, մավրը իր գործը արել է եւ նա պետք է հեռանա եւ պետք է ինչու ոչ ինչ որ ուժեր պետք է գտնեն նոր ինչ որ մեկին, որ այս ծրագրերը վերջնական ամբողջականա նպատակին հասցնի եւ ահա հրապարակ է բերվում Արմեն Սարգսյանը եւ փորձ է արվելու Արմեն Սարգսյանի միջոցով իրագործել այն ծրագիրը, այն փաթեթը, որ ինչի մասին 2.5 տարի շարունակ շատ ընդդիմադիրներ խոսում էին, ահա զանգում էին, որ ահա թե ինչու համար են այդ ուժերը բերել Նիկոլ Փաշինյանին։ Սա նաև նշանակում է, որ արևմուտքը եւ ինչ ուժեր դժգոհ են Նիկոլ Փաշինյանից եւ նաև Արմեն Սարգսյանին հրապարակ բերելով այս հայտարարություններով փորձում են ուժ տալ եւ Արմեն Սարգսյանի միջոցով վերցնել նաև իշխանությունը։ Բայց մի քանի բան սա հետ կապված ուզում էի առանձնացնել, նկատի ունենալով Արմեն Սարգսյանի գործունեությունը այս 2.5 տարվա ընթացքում, ընդհանուր առմամբ անառիկ ապազգային մենության մեջ է մնացել ինքը, եթե տեսնենք, թե ինչ էր կատարվում, առաջին հարվածը Առաքելական եկեղեցու դեմ էր Արմեն Սարգսյանը լուռ էր, բայց մինչդեռ Արմեն Սարգսյանը ցույց էր տալիս, որ ինքը մեկենաս է, ինքը ունի բարեկամներ, ընկերներ եւ ինչ որ բաներ է անում Առաքելական եկեղեցու համար, բայց չգիտեք ինչու այդ ժամանակահատվածում ինքը լռեց հայոց պատմության դեմ ինչ որ գործողություններ, հայոց լեզվի
դատարանների նկատմամբ ոտնձգություններ, նախագահի նկատմամբ որևէ մի անգամ հարկ չհամարեց Արմեն Սարգսյանը այս ամենի մասին խոսել։ Էլ չեմ ասում, որ հերթով 2.5 տարվա ընթացքում ոչնչացվում էին բոլոր ինստիտուտները, Արմեն Սարգսյանը մնում էր իր անառիկ ապազգային մենության մեջ։ Ու այսպես շարունակ կարելի է շատ լավ խոսել եւ պարզ էր դառնում, որ իրագործվում է Արցախի հանձնման ծրագիրը, ըստաբար դա մեկ օրվա մեջ չէր, դա անգամ 44 օրվա ընթացքում չիրագործեց Նիկոլ Փաշինյանը, 2.5 տարվա ընթացքում, եթե շատ ավելի հետ գնանք, ապա կարելի ասել 10 տարի շարունակ այս ծրագիրը իրագործվում է, բայց այդ իմաստով ոչինչ չարվեց, 3 նախագահները, մի նախագահի նկատմամբ քրեական գործեր, մյուսի նկատմամբ Արցախի նախագահները հայտնվում են դատարանում, ելի ոչ մի ձայն, ոչ մի արձագանք, ոչ մի գործողություն։ Ահա այսպիսին էր Արմեն Սարգսյանը, նրա անձի մասին, հա, բավականին երկար ես առիթ ունեցել եմ խոսելու։ Այստեղ մեկ այլ հարց է գալիս, հիմա քան երբևէ ես կարծում եմ, որ ճիշտ է Սերժ Սարգսյանը խոսի եւ ասի, թե ինչու այնուամենայնիվ որոշեց բերել Արմեն Սարգսյանին Հայաստան։ Ինչպես ես նախորդ անգամ ասեցի, իր բարեկամներից մեկը հատուկ զանգել եւ խնդրել էր, որ չհրավիրի, չբերի Արմեն Սարգսյանին, որտեւ ինչի մասին խոսում եմ, իրեն լավ ճանաչողները գիտեն, որ այդպիսի հատկանիշներով է օժտված եւ ինչու ոչ նաեւ ինչ որ մութ ուժերի հետ ինքը ինչ որ կամ գուցե նաեւ հայտնի ուժերի հետ ինչ որ կապեր ունի, բայց Սերժ Սարգսյանը չլսեց, հիմա քան երբևէ կարծում եմ անհրաժեշտություն կա, որ Սերժ Սարգսյանն ասի, ով է համոզել Սերժ Սարգսյանին, ով է խնդրել գուցե Սերժ Սարգսյանին կամ ով է պարտադրել Սերժ Սարգսյանին կամ ինչի վրա հենվելով է Սերժ Սարգսյանը որոշել իրեն բերի, որովհետև սրանովից շատ բան է պարզ դառնալու, գուցե այն մարդիկ, որ իրեն խնդրել են, իրեն համոզել են, իրեն պարտադրել են, մենք իմանանք նաև այդ մարդկանց անունը եւ ավելի ճիշտ եւ հեշտ կլինի բացահայտել, թե ընդհանրապես ինչ ծրագիր է իրագործվում եւ ապագայում իդեմս նաեւ ոչ միայն Նիկոլ Փաշինյանի, այլ Արմեն Սարգսյանի իրագործում Հայաստանի նկատմամբ։ Մյուս կողմից, տեսեք, Օնիկ Գասպարյանը շատ ակտիվացել է։ Հիմա արդեն նկատելի է, որ փորձ է արվում այս ողջ խնդիրները բարթել բանակի վրա։ Օնիկ Գասպարյանը սկսեց արձագանքել, ասելով, որ մենք այս ամենի մասին, թե ինչպիսի վիճակում ենք ռազմական առումով գտնվում, ներկայացրել է 3-րդ թե 4-րդ օրը ներկայացրել են Նիկոլ Փաշինյանին։ Ասեմ, որ Հայերի կետեմում ես սա մասին գրել էի, Պաշտպանության նախարարությունից ինձ զանգահարեցին, մեկը խնդրեց, մյուսը հորդորեց, որ այս ինֆորմացիան ճիշտ չի, պատերազմական օրեր են։ Հիմա ես նաև իրենց եմ ուզում դնել, հիմա տեսակ, որ ինչքան ճիշտ է, եթե գուցե մենք ուժ տային, գուցե մենք օգնեին, գուցե Օնիկ Գասպարյանը վախեցել է, գուցե Օնիկ Գասպարյանը վախկոտ է, միայնակ չէր կարող դա անել, ասենք գնացել է Նիկոլ Փաշինյանին ներկայացրել, որ այսպիսի իրավիճակ է, կարծեմ Նիկոլ Փաշինյանը հիստերիայի մեջ էր ընկել, որ դու ինչու ես ասում, վերջը թույլ չէր տվել, որ դրա մասին համենայն դեպս չէր ցանկացել դա լսել եւ ասել էր գնացեք եւ շարունակեք այսպես ռազմական գործողությունները։ Գուցե մենք հրապարակային դրա մասին խոսեինք եւ ուշ տայինք, օգնեինք Օնիկ Գասպարյանը դրա մասին խոսեր եւ այսօր ոչ թե հանձնեինք մնար 3000 քառակուսի մետր, այլ շատ ավելի գուցե ընդամենը 2 տարածք հանձնենք, ոչ թե 9 տարածք հանձնենք։ Այստեղ նաև իմ ձեր եւ բոլորիս մեղավորությունը կա, որ մենք լռում ենք, այս ամեն ինչը հանդուրժում ենք։ Ինչու համար եմ ես սա ասում, որ Օնիկ Գասպարյանը հիմա ասում է, որ ես մի քանի անգամ անվտանգության խորհրդի նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանին ներկայացրել է, թե ինչպիսի վիճակում ենք գտնվում, ինչպիսի որ մենք պարտվում ենք, այսինքն չեն կարողանալու դիմադրել։ Ինչ էր մտածում, լավ, ընդունենք Նիկոլ Փաշինյանին, տարբեր պիտակներ ենք հիմա մենք տալիս, մեկն ասում է դավաճան է, մեկն ասում է հոգեկան է, մյուսն ասում է, չգիտեմ, անփորձ է, մյուսը հազարը մի բաներ են ասում, ինչ էր մտածում նախագահ Արմեն Սարգսյանը։ Գուցե Արմեն Սարգսյանը այդ ժամանակ ինչ որ ձայն բարձրացներ, փորձեր միջամտել, փորձեր չէ, որ իշխանական կարևոր գլուխներից մեկն է։ Ինչ է արել Արմեն Սարգսյանը, այսինքն, եթե մենք մանրամասնենք, իսկ ես վստահ եմ, որ ժամանակի ընթացքում այս ամեն ինչը ջրի երես է դուրս գալու, եթե մենք ոչինչ էլ չանենք, տեսնենք, որ իրենք ջրի երես են անելու։ Արմեն Սարգսյանն էլ պիտի պատասխան տա եւ հաստատ, եթե մենք որակավորում, պիտակավորում ենք հող հանձնող դավաճան Նիկոլ Փաշինյան, անշուշտ պիտի պատասխանատվության ենթարկվի նաեւ Արմեն Սարգսյանը եւ իրավունք չունենա այսպիսի հրովարտակներ, կոչեր, որ ինքը պատրաստ է նոր ընտրություններ կազմակերպվեն, փայլուն, չգիտեմ ինչ, երիտասարդներից կառավարություն կազմակերպվի, ելի երևի են ինչ որ ուժերը, այն որ ինքը ինչ որ ակումբներ, բաներ ստեղծում, լոնդոնյան կրթություն ստացած, այդ երիտասարդներից գուցե նրանց է տեսնում, գուցե ինչ որ առաքելություն ունեն միասին, հələ դեռ պիտի իրագործեն։ Եվ նաև ուզում էի խոսել Արմեն Սարգսյանի մասին մեկ այլ տեսանկյունից։ Տեսեք, Արմեն Սարգսյանը եկավ Հայաստան,
դե երկրի նախագահ առաջին դեմք թվում էր թե այս մարդը իր երկար տարիներ ապրել է Լոնդոնում, ընտանիքը այնտեղ է, եկել է Հայաստան, նախագահ է, դե ընտանիքի անդամները իր որդիները, հարսը, երեխաները եւ այլն եւ այլն, մենք տեսնում ենք 2.5 տարի անցնում է եւ ոչ մի կապ, ոչ մի աղերս Հայաստանի հետ։ Եթե այդպիսի բան լիներ, մենք հաստատ կլսեինք, չգիտեմ, ինչ որ բիզնես, ինչ որ գործունեություն որդիները, գան այստեղ բնակարան գուցե գնային, գան գուցե այստեղ ապրեին, թե հաստատվում է այն, որ տուրիստի կարգավիճակում է գտնում, մարդը եկել է այստեղ, ընտանիքը այնտեղ է եւ այդպես էլ որևէ շարժ մենք չենք տեսնում, բացի այդ պատերազմի ժամանակ նորից մենք չլսեցինք նրա որդիները արդյոք եկել են Հայաստան, նրա որդիները արդյոք 1 ժամով եղել են Արցախում, եղել են Ստեփանակերտում, ինչ որ դերակատարում այս փուլում ստանձնել են, թե չեն ստանձնել։ Ու այսպես բազմաթիվ հարցեր, որովհետև մենք խոսում ենք նախկին նախագահների մասին, նախկին նախագահները այս իմաստով շատ համեստ են, օրինակ չեն խոսում նրա մասին, որ իրենց մեկի որդին, մեկի հարազատը, չգիտեմ, առաջին գծում է, կամ ինչպես տեսակ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը կարծեմ չէր խոսում բարձրաձայն նրա մասին, որ իր որդիները առաջին գծում ենք, հետո իմացանք, որ վիրավորվել են, բայց կան մարդիկ, որ այսպես լուր իրենց ապազգային մենության, լռության մեջ մնալով ժամանակ առ ժամանակ հայտնվում են հրապարակում իրենց, այսպես ասեմ, վտանգավոր կոչերով եւ հայտարարություններով։ Բայց այս կերպարը վստահաբար կարելի ասել արդեն բացահայտված է եւ դժվար թե ինչ որ մութ ուժերի կամ Արմեն Սարգսյանին հաջողի իրագործել ինչ որ մի ազգատավ ծրագիր։ Կարծում եմ այն էլ ինչ որ իրագործվեց Նիկոլ Փաշինյանի հետ միասին Արմեն Սարգսյանի լռությամբ, համաձայնությամբ, հանդուրժողականությամբ, ամեն ինչով հանդերձ ինչ որ իրագործվեց, դա արդեն իսկ բավարար է, որ մենք այս ծանր բեռի տակից, չգիտեմ, հնարավոր լինի կրենք ու կարողանանք այս ամենի տակից